Մարոզեսիլայնակիցներ վերջին օրերին մեջ կարծես մեր կյանքի անբաժանելի մասն է դարձել այս թեման եւ ամեն օր մենք ընթարվում ենք նման խոսակցությունների հետ եւ այս երևույթը որը կոչվում է կորոնա ինչպես որ գրքում գրված է հայտնության թղթում թե ով որ միտք ունի թող աշվի այսինքն Աստված իմաստություն է տալիս մարդկանց բացի հայտնություններով շարժվելուց նաև իմաստությամբ ինչ-որ հաշվարկներ անել մենք գիտենք որ երկրի վրա ամեն բան Աստծո ղեկավարության տակ է առանց նրա ղեկավարության հսկողության ոչինչ չի լինում սակայն ամեն չար բանի մեջ ինչ-որ կատարում է երկրի վրա անպայման սատանան մասու բաժինում է այդտեղ մենք հայտնության գրքից տեղյակ ենք, որ հանրաճանաչ այդ 6 թիվը կարծես 666 թիվը դա սատանայի այդպես ասած թիվն է, որը նույնիսկ յուրաքանչյուր ոչ ավատքի մարդ այդպես գիտե, փորձենք մի փոքր այսպես բացահայտում անել, ամեն օր երևակայի բոլորս այսօրերին արտաբերում ենք կորոնա բառը, գրենք կորոնա C լատիներեն տառերով O R O N A հիմա մենք մի այսպիսի հետաքրքիր պրոցեդուրա պետք է անենք մաթեմատիկական մենք պետք է հասկանանք, որ այսինքն հաշվենք այբուբենային թվայնությամբ, ցեն որ երրորդ տառն է այբուբենի, ցեն դա երրորդ տառն է, օն դա 15-րդ տառն է, արը, այսինքն էր, եթե մենք ասենք, այսպես 18-րդ տառն է, և on 15-րդ տառն է, ինչպես վերևում նշվեց այդ մասին, ուրեմն n-ը 14-րդ տառն է, 14 գրենք էստեղ, և an 1 տառն է, մենք գիտենք, որ այստեղ միավորներն են, այստեղ տասնյակներն են, և հիմա մենք պիտի փորձենք հաշվել, այսպես, մի այսպեսի սլակ դնենք էստեղ, և հաշվենք, ուրեմն կորոնա, հաշվենք, քանի տարի էստեղ, 1, 2, 3, 4, 5, 6, էստեղ մենք գրում ենք 6, ուրեմն հաշվենք միավորները, 3, 5, 8, 5, 4, 1, եթե մենք ամբողջ իրար գումարենք, կստանանք 26, այսինքն 6-ը գրում ենք այստեղ միավորների տակ, իսկ բնական է, որ մինչև ստանալը այս թվի հաշվարկը մենք այստեղ 2-ը պիտի գրենք։ Եվ հաշվում ենք տասնյակները։ 2, 3, 4, 5, 6։ Ինչ ստացանք։ 6, 6, 6։ Ուզում եմ ասել, որ բոլոր հավատացյալները, ովքեր արդեն Հիսուս Քրիստոսի այրյան պաշտպանության ներքո են, ոչ մի իշխանություն չունի այս թվեր իրենց վրա, բացի թվերից և այս բոլոր պրոցեդուրան։ Իսկ ովքեր, որ դեռ չեն ընդունել Քրիստոսին, ես խորհուրդ կտամ, որ դա անեն հենց հիմա, այս պահին, որովհետև այս բոլոր հաշվարկները չեն կարող պատահականություն լինել կամ մարդկային մտածածին բաներ լինել, սա սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի Աստծո ստեղծած ժողովուրդ, այս ամեն ինչը բերում է մի բանի, որ մենք բոլորս գիտակցենք, որտև այսօր շատ շատերը ուզում են հասկանալով, իրենց գիտակցությամբ հասկանալ կա Աստված, չկա Աստված, Աստված տարբեր անկյուններից խոսում է ձեզ և ասում է մի բան, ապաշխարեցեք, քանի որ երկնքի առկայությունը մոտեցել է, Աստված օրհնի ձեզ, ձեզ հետ էր նորայր եղբայրը։